Պարոն Գյուլզադյան, պետք է խնդրեմ այս շաբաթվա ընթացքում հիմնականում կենտրոնանալ երկու բանի վրա. Կարծում եմ փողոցային առևտրի հետ կապված իրավիճակը կրկին պարբերաբար իհարկե սրվում է, հետո թուլանում է, սրվում է, թուլանում է, մի փոքր կարծում եմ կենտրոն վարչական շրջանում ունեք աշխատանք անելու, պարոն Պետոյան, սա ձեզ էլ է վերաբերվում, և այս շաբաթ խնդրում եմ կենտրոնանալ դրա վրա. Երկրորդը, տուրիստական, այսպես կոչվող տուրիստական ավտոմեքենաները, ես վարորդներին մի անգամ մեկ ամիս առաջ, թե մի քիչ ավել դրանից հանդիպեցի Հանրապետության հրապարակում, և շատ կարճ քննարկումից տենց ասացինք, որ անդրադարձ կունենանք և հանդիպում կունենանք, ենթադրում եմ դրանից ենթադրվեց, որ այդ ավտոմեքենաները մետաստազների նման ամբողջ կենտրոնով կարող են տարածվել. Անընդունելի է դա, այսինքն մենք չգիտեմ էլ լարերն ենք մաքրում փողոցներից, մայթեր ենք սարքում, տենց քաղաքը մասնավորապես փոքր կենտրոնը փորձում ենք բերել տենց գեղեցիկ տեսքի, և մեկ էլ սենց տեսնում ենք սենց են լավաշ դեղին պլակատներով անվերջանալի այդ ավտոբուսները, միկրոավտոբուսները, դա ուղղակի անընդունելի է, և չգիտեմ ոնց է ընկալվել, բայց ես վստահաբար ասում եմ, որ նման ընկալում չէր կարող ունենալ, որ հիմա կարելի է անել ամեն ինչ, և հետևապես քաղաքում բոլոր են տեղերում, որտեղ որ այս միկրոավտոբուսները բացի հրապարակից կանգնած են իրենց այդ պլակատներով, ամենաչոր մեթոդով պետք է դրանց դեմ պայքարել։ Արդեն պլանավորել ենք, պարոն քաղաքապետ, պարոն Պետոյանի հետ պլանավորել ենք, այս շաբաթ կկազմակերպենք։ Շնորհակալ եմ այսքանով։